Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, դուք Միլայի խոհանոցում եք։ Այսօր առաջարկում եմ սմբուկով մի շատ համեր, ինքնատիպ և արագ բաղադրատոմս։ Մեզ հարկավոր է սմբուկը լվանալ, կեղևազրկել, այնուհետև բաժանել շերտերի։ Ահա այսպես, այնուհետև տեղափոխելով ամանի մեջ, վրան լցնում ենք աղ, ինչպես նաև ջուր։ Եվ թողնում ենք մոտավորապես 15-20 րոպե, որպեսզի սմբուկի դառնությունը ամբողջովին դուրս գա։ Այսպես լցնում ենք աղը, այնուհետև ջուրը։ Աս 15 րոպեից հետո կջրքամեմ, կչորացնեմ թղթե անձեռոցիկով և կտապակեմ բուսայողի մեջ, մինչև ոսկեգույն դառնալը։ Մինչ սմբուկը իր դառնությունն է դուրս տալիս, մենք պատրաստում ենք հաջորդ բաղադրիչը։ Ընկույզի վրա ավելացնում ենք 1 պճեղ սխտոր, մի քիչ մաղադանոս և 50 մլլիտր դառը գինի։ Եվ այս ամենը բլենդերում ենք։ Մի քիչ էլ աղ, սիրելիներս, ընկույզ, մաղադանոս, գինի և սխտոր, ինչպես նաև աղ։ Ահա այսպես սխտորը մի քիչ էլ ավելացրեցի, ավելացնում ենք կանաչին, այս ամենը պետք է բլենդերենք։ Արդյունքում ստանում ենք ահա այսպիսի զանգված, սիրելիներս, մածուցիկ, եթե մի քիչ ընկույզի կտորներ կան, որոնք չեն հարվել, ոչինչ, սրանք նաև հաճելի են նույնիսկ ատամի տակ հայտնվելիս։ Ահա այսպիսի զանգված ստանալուց հետո մենք անցնում ենք հաջորդ գործողությանը, պետք է տապակենք սմբուկի շերտերը։ Սիրելիներ, մոռացա ասել, որ այս զանգվածին ավելացնում ենք նաև մի քիչ խմելի սունելի։ Եվ աղ, եթե կհամտեսեք և կզգաք աղը պակասեք, կարելի է մի քիչ էլ աղ ավելացնել։ Ես համտեսեցի, դրա համար հիշեցի, որ խմելի սունելին չեմ ավելացրել, ինչպես նաև մի քիչ աղ։ Եվ վերջ, սա միջուկն է, որով պիտի լցոնենք սմբուկի շերտերը։ Սմբուկն արդեն տապակված է, մնում է լցոնելը։ Այսպես յուրաքանչյուր շերտի վրա դնելով 1 թեյի գդալի չափ միջուկից, ահա այսպես փաթաթում ենք, ծալում ենք սմբուկի շերտը 1 կամ 2 անգամ, ահա այսպես։ Եվ վերջ, մեր ուտեստը պատրաստ է, մի քիչ կոկիկ ենք աշխատում, հոյակապ, համեղ, հիանալի միջուկով նախուտեստ է, սիրելիներս, պատրաստեք այսպես, վստահաբար շատ կհավանեք թե դուք, թե և թե այն մարդիկ, որոնց կհյուրասիրեք այս շքեղ նախուտեստով։ Պատրաստեմ բոլորը և ձեզ ցույց տամ։ Ահա և վերջ, սիրելիներս, տեսեք ինչ գեղեցիկ և որքան համեղ ստացվեց։ Պատրաստեք այսպես և հույս ունեմ, որ շատ կհավանեք։ Կիսվեք ձեր կարծիքներով և տպավորությամբ։ Սիրով ձեր Միլա։